Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարը, այսօր մարտի 11-ն է, առավոտյան ժամը 10-ը, դա Երևանում, իսկ Կալիֆորնիայում, որտեղ մեզ դիտում են AABC և Նուր հեռուստաընկերություններով, դեռ մարտի 10-ն է, երեկոյան ժամը 23-ը։ Հիշեցնեմ, որ մեր եթերը ուղիղ է, դա նշանակում է, որպես կարելի է զանգահարել այս ժամին հեռախոսահամարներով, հենց դրա պատճառով է, որ ես միշտ նշում եմ օրը և ժամը, որպեսի մեր հեռուստադիտողները, որոնք մեզ դիտում են Facebook-ով և YouTube-ով, իմանան տվյալ հաղորդումը ուղիղ եթերում է, թե իրենք դիտում են տեսագրությունը։ Եվ այսպես, այսօր ես տաղավար եմ հրավիրել ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու Արամ Գաբրելյանին և տեղական ինքնակառավարման փորձագետ Լևոն Թումանյանին, ողջունում եմ ձեզ, պարոն Նայք, և հարցը սկսեմ պարոն Գաբրելյան ձեզնից։ Մենք բավականին երկար ժամանակ է ինձ ծանոթ ենք և բավականին երկար ժամանակ է ինչ խոսում ենք տարբեր տնտեսական մոդելներ, ուրեմն Հայաստանի համար օգտագործելու հիմնախնդրի շուրջը, անորում խոսքը գնում է և հեղափոխությունից առաջ, երբ որ մենք փորձում ենք պատկերացնել, թե ինչպիսի տեսլական պիտի ունենա Հայաստանը, ինչպիսի երկիր պիտի կառուցվի։ Եվ այս պարագայում մենք հաճախ հիշատակում էինք շրջանառու ներդրումային հիմնադրամների մոդելը, որը որ աշխարհում մի քանի տեղ շատ հաջող կիրառվում է, և կարծես թե հնարավորություն կա դա կիրառելու Հայաստանում։ Ինձ թվում է հեղափոխությունից հետո այդ հնարավորությունը պիտի էլ ավելի մեծացած լինի, և ես ենթադրում եմ, որ միջև մենք չանենք այնպիսի ուրեմն արմատական լուծումներ, ինչպիսին ժողովրդի սեփականությունը իրեն վերադարձնելն է, նոր դրանից հետո լուծումներ տալը, մենք ոչինչի չենք հասնի։ Ձեր մեկնաբանությունները։ Շատ շնորհակալություն և հրավերի և հարցադրման համար։ Ասեմ, ճիշտ եք նկատել, որ սա այս գործընթացը սկսվել է դեռ հեղափոխությունից առաջ, և անընդհատ դա զարգանում է իր խոչընդոտներով, շատ բնական, և հասել ենք մի իրավիճակի, երբ որ արդեն ունենք օրինակներ ցույց տալու համար։ Գաղափարը օրինակները Հայաստանում։ Այո, հենց Հայաստանում։ Դուք ընդգծեցիք, որ աշխարհում կան այդպիսի ուրեմն մեխանիզմներ, դրանք կոչվում են սուվերեն ֆոնդեր կամ ապագա սերունդների ֆոնդեր։ Դա հիմնականում դա այն երկրներն են, մեծ մասամբ նավթ արդյունահանող երկրներն են, որոնք ըստ էության մասնահանում են անում, ստեղծում են այդ հիմնադրամը, դրանք հիմնականում կոչվում ապագա սերունդների կայունացման հիմնադրամներ են դրանք։ Մերը որոշ տարբերություն ունի, մերը ներդրումային է զարգացման հիմնադրամ է լինելու։ Այդ մասին այդ գործընթացը ըստ էության սկսվել է դեռ բնապահպանության նախարարության այն ժամանակ այդպես էր կոչվում, իմ կարծիքով ավելի ճիշտ, քան շրջակա միջավայրի նախարարություն, դա ուզում եմ ընդգծել ես աշխատել։ Խոսքը թվականը, եթե կարելի է։ Այո, հիմնականում դա 2012 թվականից սկսվեց, գաղափարը շատ օդում սավառնում էր, այսպես ասած, բայց գործընթացը սկսեց 12 թվականին, 13 թվականին հայեցակարգ հաստատվեց կառավարության կողմից, այնուհետև հանձնարարություն տրվեց նախարարություններին, 3 նախարարության՝ ֆինանսների, էկոնոմիկայի և այն ժամանակ այլ կերպեր կոչվում էր էկոնոմիկայի նախարարությունը, և բնապահպանության նախարարությունը, որ այդպիսի համահայաստանյան հիմնադրամը ստեղծել, որի ազանցալները կրնեն արդեն տեղական ինքնակառավար, այսին համայնքային մագարտակի հիմնադրամներ։ 2017 թվականին ընդունվեց կառավարության որոշում, որով սահմանվեց զարգացման ծրագիրը Հայաստանի, որում հատուկ կետ տեղական ինքնակառավարման մասով
կետ ընդգծվեց, որ պետք է ստեղծվեն համայնքային մագարտակով եւս շրջանառու ներդրումային քաղաքացիական հիմնադրամներ։ Ամբողջ գաղափարախոսությունը կայանում է նրանում, որ մարդիկ իրենք նախաձեռնող լինեն, չէ՞, ըստ էության տնտեսական գործունեությունը, սոցիալական եւ տնտեսական գործունեությունը եւ գործունեության պատասխանատվություն եւ իրավունք կարողը վերջին հաշվում մարդն է, որպեսզի ակտիվացնել մարդկանց ներգրավումը այս գործին, այդ գաղափարը առաջ եկա, որ պետք է ստեղծել հիմնադրամներ։ Ինչ հիմքերով դուք ակնարկեցիք մի ծեր ներածականում սեփականության վերաբերյալ։ Իսկապես սեփականությունը շատ կարևոր է, հատկապես բնական ռեսուրսների նկատմամբ։ Բնական ռեսուրսների, այսինքն բնության այն մասի, որը մենք կոչում ենք ռեսուրս, դա փաղադրիչն է, օգտագործելի փաղադրիչ, դրա նկատմամբ սեփականության իրավունքը, բնական իրավունքը կրում է մարսիկ են կրում, դա ժողովրդին է։ Դա թեև դա բնական իրավունք է, բայց նա նույնիսկ հաստատագրված է Հայաստանի անկախության հռչակագրով 7-րդ կեզով։ Սակայն 15 թվականի սահմանադրությամբ մի սահմանադրության վերախմբագրման ժամանակ մի կետ մտցվեց 10-րդ կեզի 10-րդ հոդվածի 2-րդ կեզը, որով սահմանվեց ընդերքի նկատմամբ և ջրային ռեսուրսների նկատմամբ պետության սեփականությունը։ Թվում է, թե դա շատերի մոտ այն տպավորությունը, որ պետական սեփականությունը և ժողովրդի սեփականությունը դա նույն բանն է, բայց դա այդպես չէ։ Պետությունը հաստատություն է կառավարչական, նա սեփականություն չպետք է կրի և չի կարող կրել։ Դա հայտնի է թե փիլիսոփայական գիտություններում, թե տնտեսագիտական գիտություններում, պետությունը սեփականություն կրող չի, նա սեփականություն կառավարողն է։ Եվ ինչն է հետաքրքիր, սահմանադրության մեջ նույնիսկ հակասություն առաջացավ, որովհետև նրա նախաբանում, պրեամբուլում, հիմք է դրվում, հրճակագիր է ներդրվում, ըստ էության անկախության հրճակագիրը հիմքում դնելով, նա վերեացնում սահմանադիր ակտի, այսինքն սահմանադիր ակտին, որը պրեամբուլում է, Պաստորին 10-րդ հոդվածի 2-րդ կեզը հակասում է, ըստ որում 10-րդ հոդվածի 2-րդ կեզը ընդունվել է քվեարկությունից անմիջապես առաջ, նախագծում այդ կեզը չի եղել, այսինքն դա նույնիսկ ժողովրդի քննարկմանը չի դրվել։ Այնպես որ դա շատ կարևոր հարց է, բայց ինչի դա բերեց, հիմք ընդունելով այդ կեզը, հիմնականում ֆինանսների նախարարության նախաձեռնությամբ գործընթաց սկսվեց, որի արդյունքում բնավճարները, որոնք ռեսուրսների շահավգործումից են գնում ու գնում են բյուջե, սահմանվեց, որ դրանք ոչ թե բնավճարներ են, այլ բնօգտագործման հարկեր և բնապահպանական հարկեր, և այնպես ստացվեց, որ երբ որ այդ համահայաստանյան հիմնադրամը պետք է ստեղծվեր, այդ հանձնարարությունը հղում կատարվեց այդ կետի վրա, դա 18 թվականն եմ արդեն ասում, 18 թվականին դրան այսպես ասած արգելակվեց, չի վերացվել, բայց ընթաց չստացավ, այսինքն այդ հանձնարարությունը կատարելու փոխարեն այդ նախարարությունները, որոնք ստացել էին այդ հանձնարարությունը, նրանք չշարունակեցին այլևս, դա կանգ առած է։ Բայց մենք այն ժամանակ արդեն իսկ ունեինք տարբերակներ, մենք գիտեինք, որ պետությունը հեշտ չի զիջելու բյուջեի գած գումարները, որ ժողովուրդը սկսի տնորինել, մենք ունեինք երկրորդ տարբերակը, այսինքն աշխատել այդ խնդրի վրա ազգային ժողովի միջոցով, ազգային ժողովի, քանի որ մեր այսօրվա պետության կառուցվածքն այնպեսին է, որ կառավարությունը ձևավորում է ազգային ժողովը, մենք փորձեցինք ազգային ժողովում, այնտեղ քննարկումներ եղավ, պատկերացրեք, կային տարբեր տեսակետներ, բայց դա ևս ընթացք առայժմ չի ստանում, մենք վստահենք, որ դա ուշ թե շուտ տեղի ունենալու, ափսոսանք կարելի է հայտնել, որ շուտ չի դա տեղի ունենում, բայց մենք հիմա արդեն վերցել ենք երրորդ ուղին, այսինքն տեղերում դեֆակտո ըստ էության դա սկսել ձևավորել, ու քանի որ այդ գործընթացին հակված է նաև միջազգային կազմակերպություններից մակը, ուրեմն փորձնական կարգով
այդ գործընթացը օժանդակում է տեղական բնակավայրերում կիրառելու համար համայնքներում եւ հիմա մենք ունենք արդեն երկու օրինակ մեկի մասին ես ծեր խոսենք մենք այսօր հենց դրա մասին էլ խոսելու ենք պարոն Գաբրիելյան բայց ես ուզում եի ճիշտն ասած ես ինքս դες հետ այնքան էլ համաձայն չեմ մի հարցում որ դուք միայն բնական ռեսուրսներն եք մտցնում այդ խնդրի տակ, որովհետև վերջ երջո, եթե մեր հայրերը, պապերը կառուցել են ինչ-որ մի հատ գործարան, Դայլե ժողովրդին է։ Դայլե ժողովրդի սեփականություն, ինչպես ասենք այն հանքը, որը գտնվում է ընդերքում, եւ ընդերքի հանքի նկատմամբ նման վերաբերմունք ունենալ իսկ ժողովրդի կողմից պատրաստված ուրեմն կառույցների, ես չգիտեմ, ինֆրաստրուկտուրայի նկատմամբ ոչ, ես մի քիչ դրամաբանական չեմ համարում, բայց կուզենայի Լևոն Թումանյանին հարցնել հետեւյալ խնդրի շուրջ։ Այ մենք հեղափոխությունից հետո շատ հաջող խոսում ենք եւ ժողովրդի մասը մեծ մասն էլ այսպես շատ ակտիվ հետեւում է անհամբերությունը դրսեւորում, ուրեմն թալանած որոշ իշխանավորների կողմից նախկինում թալանած այդ հարստությունը հետ վերադարձնելու մասին։ Բայց ես նկատել եմ այսպիսի տարօրինակ մի բան։ Հարստությունը իհարկե կան նաև բյուջեից թալանած հարստություններ, բայց հարստության մեծ մասը թալանվել է հենց ժողովրդից, հենց տարբեր օրենքների, ես չգիտեմ, անարդար իրավիճակների և ուրեմն պատրաստած կոռուպցիայի ձևով։ Հիմա ժողովրդից թարանված սեփականությունը, չասեմ, գույք, փողը, գումարը եւ այլն այդ մարդիկ յուրացրել են եւ ունեն դղյակներ, ունեն 100 միլիոնավոր դոլարներ, տարբեր տեղ եւ այլն։ Եվ հիմա երբ որ սրանց հետևից գնալու մասին է խոսքը այս մարդկանց պատժելու, գործում է այս ուրեմն ապօրինի թալանվածը բյուջե վերադարձնելու մասին խնդիրը։ Միջդեռ դա բյուջեից չի թալանված, դա թալանված է ժողովրդից, մեզնից եւ ձեզնից։ Եվ ինչպես ենք մենք սրա հարցը լուծել։ Եթե մի քիչ ավելի հետ վերադառնանք 90-ական թվականներ, 90-ական թվականներին ավելի շատ թալանը տեղի ունեցել անշարժ գույքի եւ շարժական գույքի։ Դրանք հիմնականում գործարաններն են, դրանց սարքավորումներն են, չգիտեմ, շինարարական եւ այլ արտադրական սարքավորումներ, տրակտորներ, մեքենասարքավորումներ եւ այլն։ Հետագայում արդեն բյուջեի եկամուտների ավելացման հետ միասին նաեւ բյուջեի թալան։ Եթե մենք փորձում ենք վերլուծել եւ հղում կատարենք միջազգային կազմակերպությունների միջինացված թվերով, եթե ասենք, տարեկան սկսած արդեն 2000-ականների 1996 թվականից հետո խաղաղություն հաստատելուց հետո հաշվարկը կատարին, ապա այստեղ յուրաքանչյուր տարի միջինը 1 միլիարդից ավել անօրինական գումար է դուրս եկել Հայաստանից, առանձին տարիների նույնիսկ 1.5 միլիարդ, 1.6 միլիարդ եւ այլ։ Այսինքն այսպես կոպիտ հաշվարկով մենք ունենք 15-20 միլիարդի, եթե ոչ ավելի։ Եթե սրան գումարենք նաեւ բնական ռեսուրսների հետ կապված ասենք խնդիրները, մեր բնական ռեսուրսների շահագործող կազմակերպությունները հիմնականում գրանցված են օֆշորային տարածքներում եւ այստեղ էլ կոռուպցիոն ռիսկերը բավականին մեծ են եւ այստեղ էլ բավականին մեծ թալաններ են տեղի ունեցել։ Մասնավորապես կարելի է նշել, որ օրինակ եթե համատության մեջ ասենք դնենք Պղանձիգները օրինակի համար, եթե Պղանձիգները ասենք միջազգային շուկայում արժի 6-7000, ապա օֆշորայում գրանցված այդ կազմակերպությունները իրենց խտանյութերը կամ պատրաստի արտադրանքը արտահանել են 1000-1500 դոլարով։ Ակնհայտ է այս տարբերությունները եւ թալանի մասշտաբները։ Եթե մի քիչ ավելի հետ գնանք մի քանի տարի առաջվա վերահսկիչ պալատի տվյալները փորձենք հրապարակել, այնտեղ էլ մոտավորապես ըստ այդ տվյալների բյուջեի մոտավորապես 30-40% գնացել են ձախ, այսինքն այստեղ էլ յուրացումները ակնհայտ են։ Եվ հիմա էլ դեռևս բացահայտումներ կատարվում են։ Պարզապես հեղափոխությունից հետո որոշ գործընթացներ սկսվեցին, իհարկե
իմ կարծիքով ձգձգվում են այդ գործընթացները, սա գալիս է նաև երևի թե որոշակի պրոֆեսիոնալիզմի պակասից եւ ակնհայտ այն փաստարկներից ելնելով, որ ոչնչացվել են որոշ փաստարկներ եւ չկան այն հիմքերը, որպեսզի մեղադրանք առաջադրվի տվյալ մարդկանց, տվյալ կազմակերպությունների եւ անհատների նկատմամբ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ դուք դիտում եք Նոյան Տապանը եւ այսօր մեր հյուրերն են ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների տեխնացու Արամ Գաբրելյանը եւ տեղական ինքնակառավարման փորձագետ Լևոն Թումանյանը։ Եվ այսպես, պարոն Գաբրելյան, ես վերադառնամ այն հարցին, որը տվեցի պարոն Թումանյանին։ Բոլորս պնդում ենք, որ Հայաստանից հսկայական գումարներ են տարվել։ Ընդունենք, որ իրապահ մարմինների, այսպես ջանքերի շնորհիվ, այդ գումարների մի մասը կարողացանք հետ բերել։ Ո՞վ է լինելու այդ գումարի սեփականատերը, ո՞ւր պիտի գնա այդ գումարը, ի՞նչ մեխանիզմով դա պիտի հասնի ինձ, ձեզ, մյուսին, և կա այլ ցուկ ավելի լավ ճանապարհ այդ գումարը, բացի բյուջե տանելու այսպես մեզ քարվզող եղանակից, չնայած ես իրոք չեմ հասկանում, թե ինչպես կարելի է մարդուց թալանած գումարը, ուրեմն արդարության վերականգնելու պատրվակով, ուրեմն մարդուն նստացնել, գումարը բռնագանձել և բերել բյուջե։ Անհեթեց անշուշտ։ Ես կարծում եմ, որ ումից որ թալան, եթե թալանված է, այդտեղ պետք է հասկանալ, ինչ ենք հասկանում թալանի տակ, ես լինի թալանած, թե հագա իրավական օրենքներով ձեռք բերած, հագա, ես հազուկ եմ նշում, դա, որովհետև հագա իրավական օրենք բեր հերոստատիտողները կարողա չհասկանան։ Իրավունքը, օրենքը դա հանձնարարություն հրաման է գրված, բայց իրավունքը դա բնական երևույթ է, բնական է ինքը։ Իրավունքը կարող է լինի, օրինակ, հենց այն հանգամանքը, որ ժողովրդին ի ծնե պատկանող սեփականությունը վերագրվում է պետության սեփականություն, ու թե այդ պատրվակից ակել բնավճարները ռեսուրսների նկատմամբ գնում են բյուջե, դա նշանակում է, որ դա հագաիրավական է այդ ակտը, որով ոչ թե այն միայն այն պատճառով, որ հրշագագրում է այդպես գրված, հրշագագրն է լստեղության օրենքի մի տեսակ է, գերօրենք է, այսպես ասած, բայց իրավունքը դա մարդու հետ, ծնունդի հետ, մարդու հետ։ Հետևաբար, եթե հիմա այդ տեսական վեճի մեջ ենք մտնում, հետևաբար օրենքները պետք է լինեն իրավունքի հիման վրա դրված։ Գիտեք ինչ, երբ որ սահմանադրությունը փոփոխությունը 15 թվական նոր էր նախաձեռնում, Գագիկ Հարությունյանը անընդհատ դա էր կրկնում. Մեր օրենքները, այդում սահմանադրության դրույթները, հագա իրավական են, իրավունքից չեն բխում, իրավունքից պետք է գրվի այն, ինչ որ թղթին պետք է ծրվի, իրավունքը պետք է… Իսկ ով էր այդ գրողը? Այդ գրողը մարդիկ են, և նրանք սկսեցին գրել, ի դեպ ասեմ, երբ որ մի հասարակ, նույնիսկ մի օրինակ բերեմ, ես որպես երթվյալ անկուսակցական, Հայաստանի մշտական բնակիչ, զրկված եմ ընդրվելու իրավունքից, երթվյալ անկուսակցական ընդրելու իրավունքից էլ եմ ես զրկված, դա նշանակում է իմ իրավունքը սահմանադրությամբ սահմանափակված է, ճիշտ է, չնայած շատ երջանիկ չէի լինի, որ փոխեին այդ 100%-ը, մենք ունեցել ենք այդ տարբերակը ևս 100% համամասնականը, դա չի էականը, էականն այն, որ գրվածը, այսինքն պոզիտիվ իրավունքը, դա այդպես է կոչվում իրավունքի տեսության մեջ, պոզիտիվ իրավունքը բնական իրավունքին հակասում է մեր դեպքում, նա չպետք հակասի, օրենքը պետք է բնական իրավունքի վրա հիմնված լինի, դա է խնդիրը, դա գուցե տեսական է ձեր բնորոշմամբ, բայց իմ կարծիքով այդտեղ է շանգլուխը թաղված, երբ որ մենք ասում ենք թալանված է, օրինակ վերցնենք ծորահեկը, այնտեղի մանիպուլյացիաների շնորհիվ գերշահույթներ են ստացվել, մասնավորեցրել են մասնավորության չենթագա օբյեկտը, բայց այդ ամենի չէ օրենքով է արած, սկզբից օրենքն են գրել, օրենքի մեջ, խոսքը էներգետիկայի մասին օրենք։ Ներողություն, հենց ձորահեկի հետ կապված, ուրեմն, որպեսզի ավելի պարզ լինի, աշխատում է ձորահեկը, որը որ ժողովրդական կամ պետական սեփականություն է,
Եկեք սկզբից գանք, 32 թվին կառուցած, 33 թվից աշխատող համաժողովրդական, այդպես էր կոչվում սոցիալիզմի ժամանակ, համաժողովրդական, այսինքն ստատուս ուներ ինքը, կարգավիճակ։ Այս կարգավիճակով ՀԿ-ը աշխատում էր եւ ՀԿ-ի ուրեմն կողմից արտադրված էլեկտրաէներգիան, որը վաճառվում էր ցանցին, գումար էր բերում բյուջեին։ Բյուջեն այն ժամանակ սոցիալիզմի ժամանակ ժողովրդական բյուջեն ժողովրդի միակ ֆոնդն էր ըստ էության, ամեն ինչ բյուջե էր, այնտեղ քիչ թե շատ արտարածված էր, բայց նույնիսկ սոցիալիզմի ժամանակ, ուզեի ուշադրությունը դասեք, երբեք չէին նշում դա որպես պետության սեփականություն, միշտ ասում են համաժողովրդական, ու դա պատահական չէր։ Շատ լավ, չնշելով ում սեփականությունը, մենք ասում ենք դա բերում ենք պետական բյուջե։ Այսօր չէ, այդ սեփականաշնորհումից առաջ եկի։ Այո։ Հետո կատարվում են որոշակի մանիպուլյացիաներ, այս զորահեկը վաճառվում է, ինչ որ գումար է գալիս բյուջե, արդեն հարգերի տեսքով։ Մասնավոր չէ, վաճառքի գումարն եմ նկատի ունեմ, եւ դրանից հետո ուրեմն այս գումարը, որ առաջ լցնում էր ամբողջությամբ բյուջեն, լցում է բյուջեն, դրա ասենք լավագույն դեպքում 20% ասենք, հա, մոտավորապես այսպես ասենք, ասենք, հա, շատ լավ։ Հիմա ձորահետի այդ սեփականաշնորհման տրամաբանության վրա պաստորին մենք ցույց ենք տալիս, որ գործողություն է կատարվել, որից հետո օրենքներով, եթե բյուջեն համարենք, որ դա ժողովրդական, այնտեղից է տրվում թոշակները եւ այլն եւ այլն։ Թոշակը այդտեղից չի տրվում, գներեք։ Ներողություն, լավ, սոցիալական ծառայություններ որոշակի։ Այնտեղից է։ Այնտեղից է տրվում։ Պետական կառավարման աշխատավարձեր, ընդհանուր բյուջե։ Այդ ամբողջ ուրեմն հոսքը ուղղվել է դեպի ինչ-որ մեկի գրպանը։ Սրան ինչպես անվանել։ Եկեք, քանի որ խոսում ենք զորահեկի մասին, մի գործընթացել ամբողջությամբ։ Այո։ Դա բավական չէր։ Դա հայտնի ինչ ձևով է դարվում, գները քցում են սակագներով, հետո բարձրացվում է եւ այլ եւ այլ։ Բայց ի՞նչն է հետաքրքիր։ Այդ ամեն ինչից հետո դա բավական չէր։ Որոշեցին, որ այն ժամանակ մոտավորապես 4.5 դրամ էր 1 կիլովատ ժամ էլեկտրաէներգիան վաճառվում ցանցին։ Համարեցին, որ դա բավական չի, որոշեցին, եկեք զորահեկը մտցնենք փոքր հեկերի շարքը, իսկ փոքր հեկերի համար սահմանված է 24 դրամ։ Պարոնակ, եկեք վերադառնանք շրջանառու հիմնադրամների գաղափարին, որը որ կարծես թե առաջի հայացքից այդ սեփականության խնդիրը, ժողովրդից թալանի խնդիրը եւ ժողովրդի սեփականության պահպանության եւ օգտագործման խնդիրը կարծես թե լուծում է։ Եվ դուք հաղորդման սկզբում նշեցիք, որ Հայաստանում փորձ է արվում ինչ-որ տեղ ներդրվել այդպիսի հիմնադրամներ։ Ունենք մենք աշխատող այդպիսի հիմնադրամ եւ հաջող փորձ։ Կարող ենք այլևս պնդել, որ մենք ունենք հաջող փորձ, դա Լճաշենում ձևավորված քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամն է, այն ձևավորվել է Հայաստանի Հանրապետության օրենքի սահմաններում, հիմնադրամների մասին օրենքը չի ասի, որ կատարյալ է այդ իմաստով, բայց ինքը հնարավորություն տալիս է այդպիսի կառույց ստեղծել։ Ինչպես է դա ստեղծվում, երկու խոսք այդ մասին, ուրեմն քաղաքացիական ասելով, դա մարդիկ են ստեղծում, անձերը, այսինքն գյուղում բնակվող մարդիկ, իրենք նախաձեռնում են, իհարկե օգնելով, որտեղ այդպիսի փորձ չկա, օգնելով իրենց, իրենք նախաձեռնում են այդ, ստեղծում են նախաձեռնող խումբ եւ ստեղծում են հիմնադրամ։ Հիմնադրամը դա մի կառույց է, որտեղ շահառուները տվյալ դեպքում գյուղի բոլոր բնակիչներն են, ծնվածորվանից մինչև մահը։
Դա հենց քաղաքացիական սեփականությունը ըստ ակադեմիկոս Ներսիսյանցի սահմանմամբ, դա հենց այդ կարգի, այդ տիպի սեփականություն։ Դա գրված է հենց այդ հիմնադրամի հիմնադրամներում։ Հենց հիմնադրամի մասին օրենքում դա չի գրված, բայց դա հայտնի է քաղաքանությունից, Նյուտոնի օրենքից։ Կանոնադրության մեջ հիմնադրամը։ Այո, կանոնադրությունը այդպես այդպես էլ կոչվում, նա կոչվում է մեծ բառնի համայնք, մեկը, մենք միաձել ունենք։ Նայել եք գործող, բայց ես Լճաշենի նկատեմ, Լճաշեն համայնք, կլիմայական քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամ։ Ովքեր են այդ հիմնադրամի շահառուները? Շահառուները՝ գյուղի բոլոր բնակիչները։ Տարեց տարի բնակչությունը փոփոխվում է։ Ամեն տարի միևնույնն է այդ բոլոր բնակիչները, որոնք գյուղի բնակիչներ են, այդ հիմնադրամի շահառուներ։ Այսինքն տարին մեկ անգամ գոնե կազմը թարմացվում է այդ հիմնադրամի շահառուներ։ Այդ կազմը նույնիսկ թարմացվում է ավտոմատապար, որովհետև ընդրական ցուցակներում տեղական ինքնակառավարման ընդրական ցուցակներին դա համապատասխանում է, դա նույն մարդիկ են։ Այնպես որ այդ գործընթացը հաճոք կազմակերպելու կարիք չկա, դա կա ու կա։ Հաշվառումը տարում է, վիճակագրական ազգային ծառայությունը ամեն տարի հունվարի 1-ին։ Այնպես որ իրենք բոլորը շահառում են։ Ինչպես է արվում, շահառուները ձևավորում են նախաձեռնոխումբ, ավելի շուտ նախաձեռնոխումբն է տարածում այդ գաղափարը, որ ստեղծում ենք այդպիսի գործիք, որը բոլորին է պատկանում։ Եվ սահմանված կարգով, օրենքով սահմանված կարգով գրանցվում է պետական գրանցում է ստանում այդ հիմնադրամը։ Գրանցում ստանալուց հետո ստեղծում է քաղաքացիական հոգաբարձուների խորհուրդ, որը հիմնադրամի բարձրագույն մարմինն է։ Օրենքի թերությունը, որի մասին ես մի փոքր ակնարկեցի, կարծում եմ պետք է նշել, այնպես է այդ օրենքը ձևավորված, որ կարծես հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը ստեղծելուց հետո բոլոր միջամտությունները շահառուների ավարտվում են ու ամբողջ իշխանությունը այդ կառույցը կազմած մնում է կարծես թե բանին այդ հոգաբարձուների խորհրդին, որը շատ խոսելի կարող է դառնալ, բայց դա մեր կարծես թե հիմնադրամների մասին օրենքի տերությունն է։ Մեզ հաջողվեց Լճաշենի, ինչու ես մյուս հիմնադր էլի ստեղծվել են կլիմայական քաղաքացիական հիմնադրամ, գիտեք, մեծ բառնի համայնքում էլ այնտեղ դա չհաջողվեց, հիմա պետք է վերա գրանցվի կազմակերպությունը, բայց Լճաշենի դեպքում հաջողվեց կետ մտցնել, ցույց տալով, որ որևէ հակասություն օրենքին, այսօրվա օրենքներին չկա, որ այդ հոգաբարձուների խորհուրդը ձևավորում են շահառուների առաջարկությամբ, եւ շահառուները կարող են հետ կանչել և նորը դնել, այսինքն ռեգավար մարմինը, բարձրագույն մարմինը ձևավորում են բնակիչները, դրանով ինքը դառնում է քաղաքացի։ Դրա համար ներողություն, պարոն Գաբրելյան, այստեղ մի հետաքրքիր մաս կա։ Հիմնադրամների մասին օրենքով հիմնադրամի հիմնադիր հասկացություն գոյություն ունի։ Հիմա եթե հիմնադիրը ամբողջ համայնքն է, մի քիչ այդպես է, ամբողջ համայնքը շահառու է, ըհա, շահառուները հիմնադիրներին են հանձնարարում, դա հաջողվեց կանոնադրությամբ սահմանել, որովհետև դա օրենքի չի հակասում։ Իհարկե գրված էլ չի, ուղղակի էլի, հա։ Գրված է չի, բայց քանի որ մենք ունենք նախադեպ, մենք հիմա մշակում ենք նախագիծ օրենսդրության կատարելագործման մասով, այնտեղ ուրիշ խնդիրներ էլ կան, օրինակ վերահսկողության համակարգային կանել հստակ չի եւ այլն, բայց սա ընթացք է, պետք է դրան հասնել, վերջին հաշվով սա փորձարարական շրջան է, մենք հիմա ուրեմն ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսավորմամբ այդ խազեր կազմակերպությունը այդ ծրագիրն է իրականացնում, մեզ հաջողվեց Լճաշենի դեպքում այդ գրառում անել, այսինքն հաճույք հոծված մտցել, ու դա ստեղծեց շեթակրկիր նախադեպ։ Շատ լավ, դուք խոսում եք դեր իրավական մասին։ Չէ, հիմա կան պրակտիկ, ինչպես դա տեղի ունեցավ։ Ինչ է, այո, պրակտիկային այսպես, հերոստատեսությամբ, տեղական հերոստատեսությամբ հայտարարվեց, որ հիմնադրամը ձևավորվում է եւ շահառուների ժողով հրավիրվեց։ Ժողովի ժամանակ բավականին աշխուժ ժողով էր, սկզբից բնականաբար նորարարություն է ու ընդունա տեղյակ չեն մարդիկ, ասենք, բայց ընթացքում հետաքրքիր աշխուժություն առաջացավ եւ իրենք հենց
Շահառուները իրենց ցանկությամբ, իրենց ճաշակով կարելի ասել, ընտրեցին այդ 11 հոգուց բաղկացած, ավելի շուտ իրենք հանձնարարեցին հիմնադիրներին, ինչպես դուք եք ասում, որտեղ որենք այդպես է սահման։ Հիմնադիրներին առաջարկեցին թեկնածություններ եւ հիմնադիրները, որոնք սահմանված կարգով ձևավորեցին հոգաբարձրների խորհուրդը ու հետաքրքիրելի, որ ընտրվեց 6-ին 5 տղամարդ։ Մենք եվրոպական մի կարույցի այդ մասին նույնիսկ հաջնեցինք, որ մեր մոտ գենդերային հավասարությունը չի պահպանվել, որովհետև կանայք ավելի շատ են, քան տղամարդիկ, մի քիչ այսպես ասած հումորի վերածելով այդ խնդիրը։ Եվ այնտեղ ձևավորվեց, ձևավորելուց հետո անմիջապես սկսվեց առաջին նախագծային ցիկլը։ Եվ այսօր արդեն հիմնադրամը, սխեման այսպեսին է, հիմնադրամը տվյալ նախագծում ծառայություն է մազուցում գյուղապետարանին, փողոցային լուսավորությունը էներգախնայող դարձնելու ուղղությամբ։ Շատ լավ, ես ուզում եմ հարցնեմ պարոն Թումանյանին, իսկ ո՞րն է այդ այն սեփականություն, այն շահը, որ ստացան այդ հիմնադրամի շահառուները։ Հիմնադրամի շահառուները, նախ սկսեմ նրանից, որ օրենսդրական բացեր շատ կան եւ այստեղ կատարելագործման խնդիր կա։ Ես հասկանում եմ, որ դա ամբողջ այսպես պատմություն է եւ այդ խոչընդոտները հաղթահարելը կարեւոր է, բայց ես կուզենայի մեր հերոստային դիտողներին ավելի շատ ներկայացնել արդյունք, այ ունենք այդ հիմնադրամը։ Հիմա եթե ասենք խոսքը գնար ընդերքի մասին եւ այլն, եւ այնտեղից նավթ կամ որևէ օգտակար հանածու անեին եւ այդ մարդիկ սկսեին դիվիդենդ ստանալ, ես կհասկանայի, ինչ է կատարվում Լճաշենում։ Ինչ միջոցներից են գոյանում համայնքի բյուջեները։ Լավ, ասեմ, թե կոնկրետ այս նախագիծը տարբեր նախագծեր կարող են լինել։ Սա առաջին նախագիծն էր Լճաշենում, որտեղ գյուղապետարանը ծառայություն է մատուցում գյուղապետարանին։ Այդ ծառայության հիմնադրամը, հիմնադրամը գյուղապետարանին, լավ, էներգախնայության ծառայություն։ Ինչ է շահում գյուղացին։ Գյուղացին ներդրում չանելով, իր սեփական միջոցները ներդրում չանելով, ստանում է 2 անգամ ավելի լավ լուսավորված փողոցներ իր համայնքում, եւ վերադարձվող գումարը արդեն իրենք մտածում են ինչպիսի ներդրում անել, շահութաբեր թե ոչ շահութաբեր։ Օրինակ իրենք այսօր մտածում են սպորտ դպրոցի էներգախնայողությունն էլ բարձրացնել, այսինքն ջրատակածուցիչներ արևային դնել, եւ դրանով ապահովել, որ հիմնադրամ վերադարձվող գումարները էլ ավելի շատանան, իսկ վաղը մյուսօր նրանք կծնեն կանաչ անասնակերպի արդարադրության մեջ, հողերի դեգրադացիայի վերականգնման նախագծերի մեջ եւ նման այլ նախագծերի, օրինակ մեծ այսինքն, եթե մեխանիզմը ես ճիշտ հասկացա, այս պահի դրությամբ դա եղել է ինչ-որ դոնոր կազմակերպության գումար, որը սկսել են այս մարդիկ, որպես ես նմանեցնում եմ դա ձեռնարկության, որի մեջ կա այդքան հիմնադիր, մոտավորապես այս կապիտալը օգտագործել ինչ-որ բիզնես անելու համար, օգտակար վերադարձելի բան, բիզնես որացնենք շահույթի կրճատում։ Առաջին հերթին ծախսերն են կրճատում, ասենք ծախսում է այն գումար, հիմա 2-3 անգամ ավելի պակաս գումար է ծախսելու համայնքապետարանի կողմից։ Այսպես ասենք, եթե նախկինում մինչև լուսաձիոդային լամպեր տեղադրելը համայնքը մուծում էր հեծին, այսինքն էլեկտրացանցերի 500 000 դրամ, ու $500, այսպես ասենք, հիմա մուծում է 300, որը 200-ը վերադարձում է էներգախնայողության ծառայության դիմաց, որը ըստ էության ելի համայնքն է մուծում, բայց ինքն իրեն է մուծում, այսինքն նա չի գնում դուրս, ինքը իր գումարը վերադարձում է հաջորդ ծրագրերում ներդրումներ անելու, այդ թվում վաղը մյուսօր նաև շահութաբեր ներդրումներ։ Շատ լավ, պարոնակ, բայց պատասխանեք իմ հարցին, այդ հիմնադրամը, որ դուք նկարագրեցիք, ինչով է տարբերվում ձեռնարկությունից, որը որպես հիմնադիրներ տվյալ ուրեմն բոլոր գյուղի բնակիչներն են, նրանով որ այնտեղ սեփականությունը կարելի է ուրեմն երևի ժառանգել, վաճառել եւ այլն, այստեղ ոչ,
Տարբերությունը հենց նրանում է, որ սա ոչ թե մասնավոր սեփականության վրա հիմնված է, այլ քաղաքացիական սեփականության վրա հիմնված ամբողջ ժողովրդի բիզնես նախագիծն է, սոցիալ-տնտեսական զարգացման նախագիծ։ Հիմա աշխատացնելով, ասենք, Լճաշենում նման նախագիծ, ես ուզում եմ ձեր տրամաբանությունը հասկանալ։ Դուք ենթադրում եք, որ եթե դոնորս տվյալ դեպքում լինի ոչ թե ինչ-որ կազմակերպություն կամ գումար լինի, այլ ասենք օրինակ տվյալ համայնքին տան իր ներքում եղած հանքի իրավունքը, հա, այսպես։ Հասեմ ձեզ, այստեղ այս նախագիծը մենք հաղորդման սկզբին ասեցինք, չէ՞, որ ընդերքից գոյացած գումարը առայժմ պետությունը չի տալիս, այդ պետությունը երբ որ կտա ռեգուլյար ամեն տարի, բայց պետությունից պետք է ուզել, որ պետությունը տա։ Այո, պետությունից ուզեցինք, ոչ թե ուզեցինք, պետությունը ինքը որոշումը կայացրել էր, որ պետք է տար, հետո ուղղակի ստոպ են տվել, այդտեղ է գալիս, որ տվյալ դեպքում, տվյալ նախագծում, փորձնական նախագծում, ՄԱԿ-ի գրասենյակը, ՄԱԿ-ի գրասենյակը դա էլ էլի փողերը չէ, գիտեք, այսպես թե այնպես զարգացած երկրների հարկատուների գումարներն են, որոնք կլիմայի համակարգը փչացրել են, ըստ էության դա շատ կարևոր է նաև ակնարկել, դա շնոր չի, չնայած ինքը դրա համար շնոր է իր բնույթով, ըստ էության դա շնոր չի, դա պարզավորությունների կատարում է։ Այն գումարը, որ տրվում է, դա պետք է տրվեր հավելալության սկզբից, հիմնական կապիտալը պետք է ձևավորվի մարդկանց սեփականությունից գոյացած բնավճարներից, դա է հենց այս ամբողջ գաղափարի հիմնակարը։ Հաջորդ էտապում լոբինգ կլինի, թե ինչպես կընթանա, մենք անպայման հասնելու ենք նրան, որ այդ ժողովրդի սեփականությունից գոյացած գումարները ընդերք օգտագործման, ջրային ռեսուրսների օգտագործման և ոչ միայն անդառ օգտագործման և այլն, դա պետք է գա ժողովրդին, նաև էկոհամակարգային ծառայությունների դիմաց վճարումները, այդպիսի գաղափար ևս կա, և այդ բոլորը սահմանված է նույնիսկ Հայաստանի միջազգային պարտավորության մեջ, կլիմայի փոփոխության կոնվենցիայի կից այդ Փարիզյան համաձայնագրի կատարման համար, այդ Հայաստանի ստանձնած պարտավորություններում այդպիսի ֆինանսական մեխանիզմ է գրանցված, ուղղակի դա դեռ չի աշխատացրած, սա ընդամենը մի կոմպոնենտն է այդ հիմնադրամի։ Սելի բարեկամներ, շարունակում ենք մեր զրույցը ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու Արամ Գաբրելյանի և տեղական ինքնակառավարման փորձագետ Լևոն Թումանյանի հետ։ Եվ այսպես, պարոն Թումանյան, մեր հաղորդմանը բավականին քիչ ժամանակ է մտածել, մոտ 10 րոպե։ Ես շատ կուզենայի, որպեսզի դուք փորձեք ներկայացնել այն բոլոր օգուտները, որոնք կարող են ստանալ ժողովուրդը նման մեխանիզմ ներդնելու համատարածք ներդրման պարագայում։ Շատ լավ։ Նախ ես ուզում եմ ընդգծել, որ տարածքային համաչափ զարգացման, աղքատության հաղթահարման վերաբերյալ բազմաթիվ օրենքներ ու որոշումներ են կայացվել կառավարության, սակայն այդ ամենը մնացել է թղթի վրա, և այսօր մենք վարչատարածքային բաժանման հետ կապված և ընդհանրապես տարածքային զարգացման հետ կապված բավականին մեծ խնդիրներ ունենք։ Ինչ է կատարում Հայաստանի Հանրապետությունում, եթե անհրաժեշտություն կա, ես փորձեմ մի փոքր թվերի լեզվով խոսել։ Մենք ունենք մեծ մայրաքաղաք, Երևան քաղաք, և ունենք թույլ զարգացած մայրաքաղաք, և ունենք թույլ զարգացած ռեգիոններ։ Եթե մենք նայենք մեր քարտեզին, մեր երկիրը այդքան էլ մեծ չի, մոտավորապես 30,000 քառակուսի կիլոմետր, և այդ 30,000 քառակուսի կիլոմետրի վրա կոնտրաստները բավականին մեծ են։ Եթե մենք գնանք, օրինակ, ասենք հարավային ռեգիոններ, ասենք Սյունիքի մարզի, եթե մենք հանում ենք, ասենք, այնտեղ մի քանի քաղաքներ, ապա ընդհանուր զարգացվածության մակարդակը բավականին թույլ է, կամ հյուսիսային, ասենք, Շիրակի մարզի, Լոռվա մարզի և այլն։ Մենք այստեղ դեմոգրաֆիկ խնդիր ունենք, և այստեղ միայն ներդրումները կամ ասենք այս հիմնադրամները չեն կարող մեծ դեր խաղալ, որովհետև այնտեղ ազգաբնակության և դեմոգրաֆիկ մենք մեծ խնդիրներ ունենք։ Այսինքն մենք մեռնող գյուղեր ունենք և արդեն անմարդաբնակ գյուղեր, որտեղ արդեն պետական և ոչ միայն պետական ծրագրերով պետք է ոտքի կանգնեցվեն այդ գյուղերը։ Սա տարբերակներից մեկն է, հիմնադրամները
Երբ որ յուրաքանչյուր բնակավայր, ես համայնք չեմ ասում, որովհետև համայնքների տիպը խոշորացումից հետո բավականին փոխվել են։ Այսօր Հայաստանում գործում են 502 համայնքներ, որից 45-ը խոշորացված համայնքներն են։ Այստեղ արդեն նաև ես կընդգծեի, որ խոշորացումն էլ տեղի ունեցել բավականին մեծ խախտումներով և սեփականության իրավունքի ոտնահարումներով, այսինքն, երբ որ համայնքները խոշորացվեցին, բնակավայրերի սեփականության իրավունքներից նրանք կարելի ասել զրկվեցին, այսինքն, այդ ամբողջ սեփականությունը տներում է համայնքը։ Հայաստանում կան ուրեմն համայնքներ, որոնք բաղկացած են նախկին 38 համայնքներից կամ բնակավայրերից, և կան, ասենք, 2 կամ 3 համայնքներ, որոնք միացվել են իրար։ Այսինքն, այստեղ էլ մենք սեփականության խնդիր ունենք։ Եվ այն հիմնադրամը, որ մենք առաջարկում ենք այս կառուցվածքով, դա այն ծիծեռնակներից մեկը կարող է լինել, որ կարող են, ասենք, տվյալ բնակավայրերի որոշակի զարգացում։ Ինչ կստանա դրանից գյուղացին կամ բնակիչ։ Նախ եւ առաջ ես կուզենայի նշել, որ որպեսզի մարդուն կարողանաս պահել իր բնակավայրում, այդ բնակավայրը պետք է դարձնես գրավիչ, այսինքն մարդը պետք է ապագա տեսնի իր բնակավայրում, որպեսզի կարողանա այնտեղ ներդրել։ Սա այն հիմնական միջոցն է, որը թեկուս փոքր, բայց կարող է ներդրման համար որոշակի դեր խաղալ։ Այստեղ բացի հիմնադրամից նաև մնացած ներդրումային ծրագրեր, օրինակ մենք ժամանակին էլ ենք առաջարկել, հիմա էլ ունենք որոշակի առաջարկություններ պետական համայնքային մասնավոր, այդ թվում այս հիմնադրամների միջոցով զարգացնել տեղական ինքնակառավարման մարմինների ենթակառուցվածքները և ընդհանրապես տնտեսության զարգացումը և ռեգիոնների համաչափ զարգացումը։ Այդ դեմոգրաֆիկ իրավիճակի և ընդհանրապես այդ զարգացվածության պատճառը բուն, դրանք անհամամաս եկամուտներն են, որ ստանում են, այսինքն յուղից բնակիչները դուրս են գալիս, որովհետև իրենց եկամուտները չի երիկում ապրելու համար։ Մի հարցը միանգամայն տեղին էր, շատ շնորհակալություն, ես ուզում եմ մի քանի տվյալներ հրապարակեմ Եվրամիության երկրներից, որպեսզի համեմատության մեջ մենք տեսնենք, թե ապակետոնացման մակարդակը Հայաստանում ինչ վիճակում է և եվրոպական երկրներում ինչ մակարդակի վրա է։ Օրինակ Դանիայում տեղական բյուջեի ծախսերը հանրային ծախսերով 65.3%, Հայաստանում ընդամենը 8%։ Այսինքն ապակենտոնացման մակարդակը, պատկերացրեք, 65.3 և 8%-ը սրանք հսկայական տարբերություններ են, մոտավորապես 7-8 անգամ տարբերություն են տալիս, 7-7 անգամ, 8 անգամ, 8 անգամ տարբերություն, սա հսկայական մեծ տարբերություններ են։ Եվ օրինակ բացի բնավճարներից, պարոն Գաբրիելյանը նշեց, որ բնավճարներից այդ միջոցները չեն հատկացվում, բայց այսօրվա տեղական ինքնակառավարման մարմինների ֆինանսական միջոցները բավարար չեն, որպեսզի իրանց հիմնական ֆունկցիաները հետևաբար ինչ է պետք անել։ Ապակենտրոնացնել։ Այսինքն, տեսեք, մեր օրենքով արդեն բավականին երկար ժամանակ նախատեսված է, որ համայնքներին պետք է հատկացվեն, օրինակ ասենք, եկամտահարկից, շահույթահարկից և բնավճարներից միջոցներ։ Եվ օրենքը ֆիքսում է, որ յուրաքանչյուր տարի բյուջեի հաստատման ժամանակ է թիվը պետք է որոշվի։ Եթե մեթոդոլոգիայի տեսակետից նայենք, փաստորեն դա դուրս է գալիս, որ ձեր առաջարկությունը ընդամենը այն է, որ մարդուց հարկվող գումարը ոչ թե ամբողջությամբ գնա կենտրոն, այլ մասամբ մնա համայնքում։ Մասամբ մնա համայնքում, եւ այս այն բարակայում, երբ որ կենտրոնը դեռ ասում է, այսքան գումար եմ ստանում, բայց սա էլ հերիք չի մեր զարգացման համար, այստեղ կոնֆլիկտ է առաջանում, ես նկատի ունեմ բանակի ծախսեր, ես նկատի ունեմ պատերազմ եւ այլ։ Բնականորեն այո, մենք չենք առաջարկում, որպեսզի ասենք դարձնենք ապակենտրոնացման մակարդակը եւ տեղական բյուջեի ծախսերը 65%, ինչպես Դանիայում։ Մենք առաջարկում ենք այդ գումարները բանալ։ Հիմա տեսեք, համայնքներին տրամադրվում են դոտացիաներ, սուբսիդիաներ եւ սուբվենցիաներ, որի կախվածության մակարդակը արդեն կենտրոնական իշխանություններից բավականին բարձր է լինում։ Եթե նախորդ տարիների վերլուծությունները ցույց են տալիս, որ մոտավորապես 1/3 է սեփական եկամուտները, տեղական ինքնակառավարման մարմինների սեփական եկամուտները մոտ 1/3 է, մնացած մասը տրվում են դոտացիաների, սուբսիդիաների և սուբվենցիաների տեսքով, ինչն է խանգարում այդ ինքնօրենությունները բարձրացնել և այդ միջոցները ավելացնել։ Եվ այստեղ բացարձակապես ես չեմ կարծում, որ մենք բանակի պահպանության ծախսերը այստեղ կրճատում ենք կամ ինչ-որ խնդիրներ ենք այլ լուծում։ Պարզապես բարձրացնում ենք մարդկանց ինքնակառավարման մակարդակը, այսինքն վերադարձնում ենք սկզբնական օղակներին, որպեսզի իրենք կարողանան ինքնուրույն տնօրեն սեփական միջոցները և նաև մշակել զարգացման հեռանկարային ծրագրերը։ Շատ լավ, բայց սա ընդհանրապես ուրեմն հարկերի բաշխման մեխանիզմ է, ես եմ հասկանում։ Ոչ միայն։ Դա հարկ չի, եկեք միաց պայմանավորվենք,
Թուրքն էլ չէ, թուրքն էլ բյուջե է գնում, բայց նա հարկ չի։ Շատ լավ, հարկերի եւ թուրքերի եւ մարդկանց կողմից վճարվող այլ գումարների բաշխում, այդպես ասեմ։ Չէ, միայն ասելով չի, այնտեղ իրավական խնդիր է առաջանում։ Պետությունը կարող է դա որպես կառավարիչ հավաքի, բայց դա ժողովրդին է վերապատկանում եւ պետք է գնա ժողովրդին։ Պետք է ստեղծվի ընդհանուր համահայաստանյան հիմնադրամ, որտեղից նոր պետք է գնա այդ յուրաքանչյուր համայնքին ըստ շնչերի թվի ներդրումային շրջանառու միջոց վերադարձելի շրջան։ Շատ լավ, ցավոք սրտի, մեր հաղորդման ժամանակը արդեն ավարտվեց, ես նեղություն եմ խնդրում հեռուստադիտողներից, որոնց զանգերին չկարողացանք պատասխանել, շնորհակալություն ձեզ հետաքրքիր ներկայացման համար, իսկ հեռուստադիտողներին մաղթում եմ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։